Աստված օրհնի, որ իրականում կարողանում եք այսպիսի մթնոլորտ ստեղծել, որ Աստված իջնի այս եկեղեցու վրա եւ պատճառը ովքեր են, դուք եք, պատճառը ես չեմ սիրելիներս, պատճառը դուք եք, որ ես հիմա այստեղ ամբիոնի առաջ կանգնած ու ինձ լավ եմ զգում։ Ամեն, Փառք Աստծուն, սիրելիներս, գիտեմ, որ շատերը ճանաչում են, գիտեմ, որ շատերը չեն ճանաչում, ես Հովիվ Գորի հենց առաջի բարձրացած հովիվն եմ, այսինքն մեծ տղեն եմ, եկել եմ հայրական տուն, հալելույա, ես երբեք դա չեմ թաքցնում, միշտ ասում եմ, ու բոլորը գիտեն, ասում են, բայց ինչքան կարելի է, էլի այդքան սիրել, ասում եմ, որովհետև իրանք արժանի են, միայն սիրելուց լավ բան այս կյանքում չկա, որովհետև սերն ա, որ երկինքն ա ժառանգելու, ամեն, ուրեմն սիրիր, ոչ միայն հովիվներին, այլ քու կողքիններին, ամեն, եթե մտածում ես, ես եկել եմ ինչ-որ քեզ բան սովորացնեմ, լավ էլի ժողովուրդ ջան, ստեղ մեր մեջ կա մի ուժ, մի կարողություն, մի հնարավորություն, որի անունը Սուրբ Հոգի է, որի անունը Հիսուս Քրիստոս է, որ նա է պատճառը այսօր իմ ու քո ստեղ լինելու մեջ։ Միգուցե աշխարհի կյանքում կամ հումորիստ լինեի կամ երգիչ, գայք այդ համերգին կամ այդ երգիծական ինչ-որ մանրապատումներին, բայց այսօր առիթը Աստված է ստեղծել, որ մենք այսքան բազմությունով հավաքվել ենք նրա կենդանի ներկայության մեջ։ Ամեն։ Ու այսօր ուզում եմ կոչ եմ անում, որպեսզի իմ ու քո սիրտը բաց լինի Տիրոջ ամեն մի խոսքին, ինչ որ կգա ու կհասնի քեզ քո ականջին։ Հայտնության գիրքը ասում է, ով որ ականջ ունի, թող լսի, թե ինչ է խոսում հոգին, որտեղ եկեղեցու մեջ։ Ուրեմն սիրելիս, եկեղեցին այնտեղն է, որտեղ Տիրոջ հոգին միշտ խոսում է։ Այսօր շատերը գիտեք, եկեղեցի գալը շատ հասարակացնում են։ Դե ինչ պարտադիր է, որքանով է դրա առավելությունը, ասեմ, առավելություն ունի ամեն առումներով, որովհետև միաբանության մեջ կա զորություն, որ խոսքն էլ ասում է, որտեղ 2-ից 3 հոգի, ես այնտեղ եմ և նրանց մեջ եմ։ Չեք պատկերացնի, ես ինչքան երջանիկ մարդ եմ, որ այսօր ես ու դու միաբանվում ենք մի կարևոր բանի մեջ, որի հեղինակը Աստված է։ Դու պատկերացնում ես ինչա, ինչ պատվի ես արժանացել, դու այսօր լինելու Աստծո տան մեջ, լսել նրա խոսքը, տարբեր հովիվներ տարբեր ձև են խոսում, բայց երբ որ դու հասկանում ես, որ խոսացողը հովիվը չէ կամ ինչ-որ մարդ, այլ են Սուրբ Հոգին, որ այսօր կխոսա քո կարիքների համար, դու կազատագրվես, դու կբժշկվես, ու ինչը ձեզանից թաքցված չի։ Ամբողջ աշխարհով մեկ սենսացիա է, որ այստեղից ինչպիսի հրաշքներ է դուրս գալիս։ Ու մենք դրա մեջ օրհնվում ենք, վայելում ենք կենդանի Աստծո քաղցր թանձր ներկայությունը, ամեն, Փառք Աստծուն, սա նախաբաններ, հələ քարոզը չեմ սկսել, բայց այսօր ես մի հատ վերնագիր եմ ընտրել սիրելիներս, վերանայիր անձդ կամ վերանայիր քեզ, ամեն անգամ մենք վերանայելու բաներ ունենք մեր կյանքում, հիշում եմ մի քանի տարի առաջ մեր եղբայրներից մեկը մեքենայով եկավ Վալավերդի, արդեն ես էի հովիվը, Հովիվ Գորը արդեն գնացել էր, բայց Հովիվ Գորն էր ուղարկել այդ եղբորը, եկավ ասեց Վրուժ ջան, մի քանի օր առաջ մեքենայումս մի հատ դետալ կար, փոխեցինք արհեստավորները, բայց կարծես այդ դետալի ձենը նորից գալիս է, մի տեսակ մեքենայից այն առաջվա ձենը կար, իհարկե Փառք Աստծո ունենք մարդիկ, ովքեր դրանից հասկանում են, անմիջապես մտան, նայեցին, ասեց Հովիվ ջան, մեքենան դետալը փոխել են, բայց ոչ մի բան չեն ձգել։ Գիտես, երբ որ դու ամեն ինչ աչքաթող ես անում, քո կյանքում դրանք բաց թողի են դառնում, այսինքն պետք է որ մենք ամեն անգամ ուշադիր լինենք մեր անձի նկատմամբ, որովհետև եթե մեր անձի նկատմամբ մենք անուշադրության ենք մատնում, մենք հայտնվում ենք մի իրավիճակի մեջ, կար այդ բանը քո մեջ փոխի, բայց չի ձգվել։ Դրան պետքա ձգել, ամրապնդել, որ երբեք քո աչքերից չհեռանա դա։
երբ որ խնդիրների մեջ ենք հայտնվում, երբ որ խնդրեմը մեր կյանքում գալիս է, ու մենք տեսնում ենք, որ մի տեսակ չի ստացվում, բայց երբ որ ձգած է լինում, մենք համարձակ ուրասես մտնում, դուրս են գալի ու խնդիրներ չենք տեսնում։ Ամեն։ Ես ձենից վրա է հարցակվի, հա։ Եթե դու ունես Աստվածաշունչ, եկեք իրար հետ բացենք Ղուկաս 21, 34-37 խոսքը։ Եվ Տիրոջ խոսքը, սա Հիսուսի խոսքերն էր, որ ասում է, զգուշ եղեք ձեր անձերի համար։ Ես նոր մի քիչ առաջ օրինակ պատմեցի, որ ամեն անգամ պետք է լինել զգուշավոր։ Ասում է, գուցե ձեր սրտերը ծանրանան շատակերությամբ, հարբեցողությամբ եւ այս կյանքի հոգսերով ու այդ օրը հանկարծակի ձեզ վրա հասնի։ Սա Հիսուսի խոսքերն է, սիրելիներս։ Տեր Հիսուսը զգուշացնում է մեզ, որ մենք ամեն ժամանակ մեր սրտերին, մեր քայլերին, մեր վարմունքներին հետևություն անենք։ Ես մտածում եմ մի ժամանակ սա հեթանոսությանն էր վերաբերվում, բայց Հիսուսը հենց քրիստոնյա ժողովրդին էր ասում, հրեա ժողովրդին էր ասում, հավատքի ժողովրդին էր ասում։ Այսինքն այս տենդենսը կար եկեղեցում, որ նա մարգարեացավ, խոսեց, ու այսօր նույնպես խոսում է։ Այսօր մենք պիտի ուշադրություն դարձնենք մեր վարքագծին, մեր անձերի շուրջը, արդյոք մենք անում ենք ինչ որ մենք ուզում ենք, թե անում ենք այն ինչ որ Տերն է կամենում անելու։ Այս կարևոր հարց է դրված։ Ես ասեմ, սիրելի, սատանան նույն գործելակերպն ունի, ինչ 6000 տարի առաջ էր։ Նրա մոտ ոչինչ չի փոխվել։ Նրա գործելակերպը շարունակվում է մինչև առեսօր, ու ինքը պայքարելու է մինչև այնքան ժամանակ, որ կարողանա իր հետևից տանի շատ մարդիկ։ Բայց Տիրոջ խոսքը միշտ խոսացողների, ավակների միջոցով, հովիվների միջոցով խոսքը խոսվում է մեզ։ Ուրեմն մենք պիտի զգուշություն անենք եւ ամեն անգամ այս խոսքերը կարդալուց մեր սրտերը քննենք, արդյոք համապատասխանում, արդյոք մենք ուտելիքի համար ինչ որ հոգսեր ենք անում։ Հիշում եմ մի երկար տարիներ առաջ մի քանի ընկերներով տարբեր երկրներից եկել են ու պատմում է, պարծենում էր, ասում է, գիտես, գնացինք, հավաքվեցինք, այս ինչ ռեստորանում, լավ հաց կերանք, հետո գնացինք այս մի ռեստորան, էլի նորից հաց կերանք, երևի մի ժամվա տարբերությամբ, ռեստորանից ռեստորան, ռեստորանից ռեստորան, ունդեղից շարունակ։ Ու զարմանում ես էլի այս մտածելակերպի մեջ, որ մարդկանց նպատակը ուտելն է։ Սա դարձել է շատ մարդկանց կյանքում հոգսի պես մի բան, բա ինչ ենք ուտելու, բա ինչ ենք հագնելու։ Սա խնդիր է բոլորի առաջ, բայց սիրելիներս մի մոռացեք Տիրոջ խոսքը, որ ասում է մի մտածի, թե ինչ ես ուտելու, կամ ինչ ես հագնելու, այդ ամենը Տերը մտածել է։ Ուրեմն սա հոգս, ամեն ինչի նկատմամբ հոգս անելը մեզ բերում այնպիսի տուպիկի առաջ, այնպիսի փակուղու առաջ, որ մենք այլևս այլ ընտրանք չենք ունենում, սիրելի եկեղեցի։ Դրա համար մենք այսօր պիտի վերանայենք մեր անձերը, արդյոք այս խոսքերը, այնտեղ շարունակում է, եկեք շարունակենք, որովհետև այն, որ որոգայթի, կներեք, որովհետև այն որոգայթի պես կհասնի բոլորի վրա, ովքեր բնակվում են ամբողջ երկրի երեսին, այսինքն այս որոգայթները արդեն լարված են։ Մինչև մենք Սուրբ Հոգու հետ չունենանք հարաբերություն, մինչև չունենանք Աստծո հետ մտերմություն, սիրելիներս, միգուցե այդ որոգայթի մեջ մենք էլ հայտնվենք, բայց ինչն է մեզ օգնում, շարունակության մեջ ասում է աղոթեցեք, աղոթքն է, որ մեզ
զգաստության մեջ է պահում, աղոթքն է, որ մեզ սթափություն է բերում։ Ես գիտեմ իմ կյանքի եւ դուք էլ ունեք այդ վկայությունները, որ դուք երբ որ աղոթում եք, ձեր կյանքում ինչ-որ իրադարձություններ են սկսվում կատարվել, սկսում են միտքդ լուսավորվել, սկսում ես դիմացինից ճանաչել, սկսում ես տարածությունդ հասկանալ, բայց միջև աղոթքի կյանքը չկա, մենք այդ որողայթների մեջ հանդիպում ենք ու վատ ավարտ ենք ունենում։ Դրա համար սիրելի եկեղեցի, այսօրվա իմ կոչն է, իմ ուղերձն է, որ մենք ուշադրություն անենք մեր անձերի նկատմամբ։ Եթե դու իրա նկատմամբ անտարբեր եղար, միգուցե վաղը ուշ կլինի։ Մենք տեղեր կկարդանք ու կգանք այն եզրակացության, որ վերջում մեզ էլ ուրիշ բան չի մնա, միայն շարունակելու Տիրոջ խոսքին հետևելու։ Ամեն։ Եկեք շարունակենք։ Ուրեմն արթուն կացեք ու ամեն ժամանակ աղոթք արեք, որ արժանի լինեք փրկվելու այն ամենից, որ տեղի է ունենալու եւ կանգնելու մարդու որդու առաջ։ Հիշեք, որ ամեն բանից հետո մենք մի օր կանգնելու ենք Տիրոջ առջև եւ մեր արած չարացի համար զգուշությունը փոխարինելու անզգուշությունների համար պատասխան տալու։ Ցերեկները տաճարում ուսուցանում էր, իսկ գիշերները դուրս էր գալիս ու մնում Ձիթենյաց կոչվող լեռան վրա։ Այսինքն Հիսուսին, սիրելիներս, որտեղ ենք տեսնում, աղոթքի վայրում։ Եթե հավատացյալ մարդու կյանքում աղոթքը դառնում է երկրորդական կամ երրորդական պլան, ասեմ, մեր կյանքում առաջ են գալի մարմնավոր երևույթները։ Սկսում է քո ներսից հոգին հետ նահանջել ու սկսում է մարմնավոր երևույթները գործի դրվել։ Իսկ եթե մենք ուզում ենք սրանից խուսափել, մենք պիտի ունենանք Հիսուսի պես աղոթքի կյանք։ Գիտեք, հիշում եք, երբ որ զինվորները եկան, ասեցին վարդապետին ենք ուզում, Հիսուսն ինչ ասեց, ասեց ում եք ուզում, ասեց Հիսուսն ազովրեցին, ասեց ես եմ։ Գիտեք, այդ ես եմ բառը իրականում իրանից խոսում է մի կարևոր բանի մասին։ Ով էր այդ ես եմ-ը։ Աստված Մովսեսին ինչ ասեց։ Մովսեսն ասեց գնամ ասեմ ով եմ, ասեց էմն եմ։ Գիտես, զինվորները մեջքի վրա ընկան։ Բայց եւ այնպես շարունակեց, ասեց ամեն օր տաճարում էի, ինչի չէիք ինձ բռնում։ Գիտեք ի չէին բռնում, որովհետեւ Հիսուսի դեմքը այդքան էլ տպավորված չէր ժողովրդին ամբողին, բացի միայն աշակերտներից, որովհետեւ Հիսուս իր գործը ավարտելուց հետո անմիջապես գնում էր աղոթքի։ Դրա համար սիրելիներս մեզ Աստված ցույց է տալի, թե որտեղ է մեզ Աստված սպասում, որն է մեր հիմնական այնտեղը, որտեղից մեր ակնկալիքը, մեր օրհնությունները գալիս են։ Եվ ոչ թե սկսում է մարմնավոր, գաղատացիներին ուղված նամակում ասում է լավ եք վազում, ով կախարդեց ձեզ։ Գիտեք, այսօր աշխարհը տարբեր թակարդներով, տարբեր ռեկլամներով, տարբեր գովազդներով ուզում է ներմուծի ու մենք եթե մի վարքյան անգամ ժամանակ ենք տրամադրում, ինքը դառնում է մեզ համար առաջնակարգ։ Անընդհատ ինքը գալիս է ու քեզ ինչ-որ բաներ է թելադրում, բայց երբ որ դու աղոթքի մեջ ես, հիշում եք Հիսուսն էլ անապատի մեջ ինչ տեղի ունեցավ, սատանան եկավ այն ժամանակ, երբ որ արդեն քաղցը ավելի էր իր գագաթնակետին, բայց նա փորձելու համար մի բան ասեց. գրված են, որ այս քարերը հաց պիտի դառնան։ Գիտես, Հիսուսը կարար այդ քարերը հաց դարձներ, բայց հաջորդ բառը գիտես որն էր։ Դե ապացուցի, որ հացա։ Միչև չուտես ես չեմ կարա։ Այսինքն կընդհատի։ Մենք ինչ-որ միտեղ ընդհատվում ենք, սիրելիներս, մենք դառնում ենք սատանայի գործիք, մենք դառնում ենք նրա ծառան, մենք դառնում ենք
նրա կամքը կատարողը։ Ես ամենևին իմ ուզածը սա չի, որ քեզ ինչ-որ ցավացնելու, ինչ-որ վիրավորելու, այսօրվա իմ ուղերձն է, որ ես ու դու այսօրվա մեջ մտափոխվենք ու զգուշություն անենք մեր անձերին, փոխվենք եւ գնանք Հիսուսի ճանապարհով, որտեղից բխում է կյանքի ամեն տեսակի հանգստությունն ու խաղաղությունը, ամեն, փառք Տիրոջը։ Ուրեմն երկրորդ տեղն եմ ուզում կարդամ, Առակաց 3-րդ գլխի 6-ից 8 համարներում, ասում է, քո բոլոր ճանապարհներին ճանաչիր նրան, եւ նա կուղղի քո ճանապարհները։ Դու քո աչքի առաջ իմաստուն մի եղիր, վախեցիր Տիրոջիցը եւ հեռացրու չարը։ Սա քո մարմնին առողջություն եւ քո ոսկորներին պարարտություն կլինի։ Տեսեք իր հրաշալի խոսքեր, ասում է քո բոլոր ճանապարհներում։ Ես խոսում եմ իմ ու քո անձի հետ կապված այն բացթողումների մասին, որ հաճախակի երբեմն գործը, հոգսը, խնդիրն այնքան են ոտնակող անում մեր կենցաղ, որ աղոթքի ժամանակ էլ չենք ունենում։ Սիրելիս, անկախ նրանից դու այսօր ինչի մեջ ես։ Ես գիտեմ դժվար ապրելը, բայց մի բան, եթե դու շարունակես գնալ նրա ասածով ու զատ ձևով, դու ավելի կգնաս ու կտեսնես մի օր Աստված էլ քո կյանքում չի խոսում, չի գործում, բայց երբ որ դու մի մարդ ես, որ որոշում ունես, դու ուխտ ունես Տիրոջ հետևից գնալու, դու շարունակես ասես, ինչ էլ իմ հետ կատարվի, ես միջև Տիրոջս հետ չառանձնանամ, իմ աղոթքի պատասխանը չստանամ, ես քայլ չեմ անելու։ Եվ մենք շտապում ենք, ինչ-որ որոշումներ ենք կայացնում, ինչ-որ բաներ ենք անում, հայտնվում ենք մի այնպիսի ծուղակի մեջ, հետո ասում է, բա ով ազատելու, ով ազատելու այս ամենից, որպեսզի մենք չմտնենք նրա տարածքը, ուրեմն հիշիր մի կարևոր բան, որ դու ունենաս Աստծո երկյուղի եւ աղոթքի կյանքը, որ երաշխավորում է յուրաքանչյուր քրիստոնյայի հեռու մնալու մեղքից։ Ես նորից եմ ասում, սատանայի գործելակերպը երբեք չի փոխվի։ Նա նույնն էր 6000 տարի, ինչպես որ խաբեց, նույնպես էլ այսօր քեզ է խաբում։ Բայց Տիրոջ հոգին այստեղ է, որպեսզի քեզ քնից արթնացնի։ Ամեն։ Ուրեմն սիրելիներս մենք դի հետևողական լինենք, զգուշություն անենք մեր անձ կոչվածին։ Միգուցե դու կկայնես այդ անձով Տիրոջ առաջ դատաստանի թե օրհնությունների համար։ Ամեն։ Դրա համար սիրելի եկեղեցի, ես ուզում եմ, որպեսզի մենք ուշադիր լինենք։ Ամեն մի քայլը, ամեն մի գործողությունը, որ կա մեր կյանքում։ Նույն Առակաց 4-րդ գլխի 10-ից 22-ը անիրավների ճանապարհը խավարի նման է։ Նրանք չգիտեն, թե ինչով են գայթակղվում։ Գիտես, անիրավ մարդու համար այնքան գայթակղության տարբերակներ, այսինքն այդ պայմանները այնքան շատ է, նրանք չգիտեն որտեղից են իրանք գայթակղվում, որովհետև իրանք մի քայլից հետ թռնում են, մի քայլը ոնց որ պատմեց այդ եղբոր այդ ընկերոջ պատմությունը, որ ռեստորաններով, ռեստորաններից հետո ստեղ ու սրանք մեկը մյուսից հետևից շարունակական եկող գայթակղություններն էր։ Բայց մեզ Աստված, սիրելի եկեղեցի, չի տվել երկչոտության կամ վախի ոգին։ Մենք ունենք որդեգրության ոգի, որը կանչում է Աբբա Հայր, որը թարգմանաբար։ Ուրեմն մենք պիտի իրականում կարողանանք զսպվածություն ունենալ, այնպիսի զսպվածություն, որ կարողանանք մեր անձերը կառավարելու։ Մենք հասկանալու ով է մեզ հետ խոսում։ Ասեմ, միշտ Աստված առաջարկում է, սատանան թելադրում։ Այսօր շատ քրիստոնյաներ նույնիսկ իրանց խոսքերի մեջ այնպիսի սխալներ են թույլ տալի, ասում է, sense tendency կալ, ասում է, այն Սուրբ Հոգին դրթեց, որ գամ քեզ ինչ-որ բան ասեմ, լսիր սիրելի Սուրբ Հոգին երբեք ինչ-որ մեկի մի բան չի դրթում, նա առաջարկում է, ինձ ու քեզ կամք է տրված, որոշելու, ընտրելու,
Հիմա դու կորոշես, կընտրես Տիրոջ ճանապարհը, դու կլինես օրհնված։ Կընտրես հակառակը, դու չես լինի օրհնված։ Դրա համար մեզ այսօր պետք է, որպեսզի ընտրենք Տիրոջ ճանապարհը ու գնանք նրա ուղիներով, նրա ճանապարհներով։ Ամեն։ Հալելույա, փառք Տիրոջը։ Ասում եմ, թող նրանք չհեռանան քո աչքերի առջևից, դրանք քո սրտի մեջ պահիր, որովհետև նրանք կյանք են դրանք գտնողների համար եւ բժշկություն նրանց ամբողջ մարմնին, եւ նա կուղի քո ճանապարհները, դու քո աչքի առաջին իմաստուն մի եղիր։ Վախեցիր Տիրոջից, հեռացրու չարը, սա քո մարմնին առողջություն եւ քո ոսկորներին պարարտություն պիտի լինի։ Փաստորեն պարզվում է սիրելիներս, Աստծոն անհնազանդությունը նույնիսկ բերում է մարդու ոսկրային հիվանդություն։ Եթե մարդ կա, որ այստեղ ինքը գտնվում է, ինչ որ ոսկրային հիվանդության մեջ, ես քեզ մի բան եմ ուզում ուղերձ հասցնել։ Գնա Աստծո հետևից, պարզ, հասարակ ու բարդ ոչ մի մաթեմատիկական հաշվարկներ, ուղակի գնա։ Այս խոսքը խոսում է, որ եթե քո կյանքում Աստծո բացակայությունը կա, քո կյանքում տարբեր խնդիրներ կառաջանան, որովհետև ասում են դրան գտնողը կյանք է գտե։ Եվ քո ոսկորներին հանգստություն է տալիս։ Հիմա շատ մարդիկ հանգիստ նստած են, որովհետև իրանք վայելում են, որովհետև իրանց հանդիմանություն չի գալի, բայց շատերն են նստած, չգիտեն իրանց դեմքը ոնց փախցնեն։ Բայց միևնույն է, Աստծո երեսից ուրիշ տեղ չես գնա։ Միակ լավ տեղն է, որ դու վերջում ապաշխարես, խոնարհվես, ծնկի գաս իհարկե Տիրոջ առաջ, մտափոխվես, որոշում կայացնես ու տեսնես, որ իրականում այդ ցավերը, այդ խնդիրները, այդ խնդիրները այլևս չկան։ Ես դա հաստատ եմ ասում։ Այսօրվա քարոզը զապիս արվում։ Դու կարաք մի օր ինձ ուղարկեք, ասեք Հովիվ ջան, մենք հետևեցինք ու ոչ մի բան տեղի չունեցավ։ Ուրեմն դու ստախոս ես, հնարավոր չի տենց բան։ Դաստում հաստատում Աստծո խոսքը։ Դրա համար սիրելիս, ես եւ դու պիտի քայլեր անենք դեպի առաջ գնալու, ամեն։ Հռոմեացիս 13-14 համարներ ասում է, ինչպես ցերեկը պարկեշտությամբ շրջեք, ոչ թե անառակություններով ու հարբեցողությամբ, անկողնային խառնակցությամբ ու պղծություններով, ոչ հակառակությամբ, ոչ էլ նախանձով։ Զգեստավորվեք Տեր Հիսուս Քրիստոսով, ում մարմնի մասին մի հոգացեք ցանկությունը բավարարելու համար։ Գիտես, երբ որ սկսում ես մարմնի ցանկությունը կատարել, մի տեսակ քո ներսից սկսում է կապրիզ, ոնց էր հայերենով։ Կամակորություն բարձրանալ։ Այս բանը հենց արեցիր, դա հետևանք է, որ հետագայում արդեն դու ուղղակի ինքնահոսի անելու ես դա։ Դրա համար մեզ պետք է սերներս, որ չկատարել այդ մարմնի ցանկությունները։ Եվ այն հաջորդ համարում ասում է դու քո աչքի առաջ իմաստուն մի եղիր։ Գիտես ամենասարսափելի բանը դա հոգևոր կյանքում դա կրոնավորությունն է։ Ես գիտեմ։ Դու ինչ պետք է ասես, որ ես սովոր եմ։ Ու սա խանգարում է մեզ։ Գիտես ամենահասարակ փոքր երեխու միջոցով Աստված կարա քեզ ուղերձ տա եւ դու չլսես նրա ձայնը, բայց այդ ամեն ինչը կբերի նրան, որ դու կհանդիպես այնպիսի սարսափելի իրավիճակների, որ անխուսափելի է, ով ունի իր կյանքի համար 100%-անոց երաշխիք, ես չունեմ, բայց գիտեմ մի ապահովություն կա, իմ երաշխիքը Հիսուս Քրիստոսի, ես չգիտեմ 5 րոպե, 10 րոպե, մի ժամ, 5 ժամ հետո իմ հետ ինչ կկատարվի, բայց միևնույն է ինչ էլ կատարվի, ես գիտեմ,
իմ կյանքը կախված անդեղից։ Սեդրակ, Միսակ, Աբեդնագով ասեցին, բա որ քո Տեր Աստվածը քեզ չպատասխանի, որովհետև իրան կայնած էին մի լուրջ խնդրի առջև, իրանց որոշումից էր կախված այդ հարցը, իրան կրակի մեջ կընկնեն, թե չեն ընկնի։ Գիտեք, երեքի մոտ էլ էս հարցը կար, ու իրանք ասեցին, նույնիսկ եթե Աստված էլ չպատասխանի մեկը, մենք չենք երկրպագելու կուռքերին։ Կուռքը դա հենց այն ցանկությունն է, դա այն մղումն է, որ մարմնավոր ձևով քեզ մղում է ինչ-որ բաների մեջ կատարելու, բայց երբեք Աստված այդպես չի վերաբերվում։ Վերջերս մեկը հարց է տալի, ասում է, բա ինչի Աստված չի գալի ու նախազգուշացնում այս բանը կամ այն բանը անելու, ասի սխալվում է սիրելիս։ Աստված նախորոք զգուշացրել է։ Աստված նախորոք զգուշացնում է, բայց ընտրության հարցում դու ես որոշելու։ Ուրիշ ոչ մեկը քո փոխարենը չի որոշելու։ Եթե ես այսօր չորոշեի, իմ առաջ հովիվները հարց դրեցին, ասին, մենք Ալավերդին թողնում ենք։ Մենք տեսնում ենք, որ դու ես լինելու ես քաղաքի ես եկեղեցու հովիվը։ Գիտես, ինձ մնացել էր մի ընտրություն, կամ լինել չընտրված, կամ լինել ընտրված։ Ու ինձ համար մի ամբողջ կյանքը ես անց եմ կացրել Տիրոջ հետ, որովհետև իմ երիտասարդության ժամանակները անցել է Տիրոջ հետ։ Ու ինձ համար անհնարին էր, որ ես դա մերժեի, թեկուզ դա իմ հակով չէր, սենց ասեմ։ Շատ բան չէի հասկանում, չէի պատկերացնում, բայց հիմա շատ բան հասկանում եմ։ Հիմա շատ բան տրամաբանում եմ։ Հենց այդ տրամաբանությունն է, գիտեք, համակարգիչներ են դրված, գիտեք, որ համակարգիչն էլ նույնպես տրամաբանում է։ Հիմա տարածված է բանականությունը, այդ արհեստական բանականությունը։ Բայց մի բան ասեմ սիրելիս, այնտեղ մարդը կարա շեղի, ինչ որ մի բան փոխի, ունտեղ տրամաբանությունը փոխվի, բայց ասեմ ինքը, կամպյուտերը, համակարգիչը տրամաբանում է, առավել ևս, որ մենք Աստծո բանականությունն ենք, Աստծո ստեղծած պատկերով, նմանությամբ, ուրեմն մեր ընտրությունից մեծ բան է կախված, սիրելի եկեղեցի, իմ ու քո որոշումից մեծ բան է կախված։ Մենք ուշադրություն կդարձնենք մեր անձերին, թե մենք շռայլաբար կվերաբերվենք մեր անձերի հետ։ Հետո արդեն ինչ ենք անելու, հետո կանգնելու ենք լուրջ խնդրի առջև, կանգնելու ենք իրականության առջև, ով կազատի մեզ այս դժվար ու անասանելի իրավիճակներից։ Ուրեմն մի բան կա, որ մենք պիտի կատարենք, սիրելիներս, քայլել Տիրոջ հետևից, լինել աղոթքի մարդ։ Անկախ առաջարկից աշխարհը մեզ ինչ առաջարկում, մենք հետևողական լինենք Տիրոջը, որովհետև այստեղ է միակ երաշխիքը։ Դուք տեսնում եք ինչա կատարվում այսօր աշխարհում։ Կարելի ասած երրորդ համաշխարհային պատերազմից 5 կամ 3 հապակաս։ Ու մենք կայնելու ենք մի իրականության առաջ ու այդ ժամանակ ինչ ենք անելու։ Եթե հիմա այդ ազատության մեջ Տիրոջ հետ չեն կարողանում ունենալ հարաբերություն, մտերմություն, բայց դժվարությունների այդ խնդիրների ժամանակ ինչ ենք անելու։ Այսինքն այսօր ժամանակն է, որ քո սիրտը Եվս չխստացնես, ինչպես որ խոսքն ասում, երբ որ կլսես նրա ձայնը, նրա առաջարկության ձայնը, թող քո սիրտը չխստանա, այլ ասա Տեր, ինչ կա իմ կյանքում փոխելու, ես պատրաստ եմ փոխվելու։ Ձեր կարծիքով մենք ոնց ենք հասել այս մակարդակ, այս աստիճանների, մեր անձերը ջարդելով, մեր անձերը ճնշելով, որովհետև իմ նպատակն է երկինքը ժառանգելու։ Եթե երկինքը չլիներ, ապա ինչ գործ ունեմ ստեղ անելու։ Ինչ եկել եմ մոդացույց տամ կամ ինչ որ ասեմ ես ինչ լավ եմ մտածում կամ վատ եմ մտածում, չէ, սիրելիս, ամենևին դրա մեջ չի։ Ինձ համար ամենակարևորը առաջնայինը դա երկինքը ժառանգելն է, որը որ Աստված նույնպես ժառանգություն է թողել քեզ համար։ Քեզ համար կա կտակված մի բան,
որ հետևություն անելուց ոչ թե կկորցնես, այլ դու կգտնես դրան։ Գիտես, 33 տարի Տիրոջ հետ եմ քայլում։ Ես ամեն տեղ ես նույն բանն ասում եմ, չեղավ մի օր, կեսօր, մի քանի վայրկյան, որ փոշմանեմ իմ քրիստոնյա լինելուց։ Ինձ համար այդ 30 տարիները լավագույն տարիներն են, որ ես ճանաչում եմ Հիսուսին, քայլում եմ նրա հետ ու կարողանում եմ իրանից ինչ-որ բան փոխանցել։ Լավ թե վատ, քիչ թե շատ, էական տարբերություն չկա։ Գիտես, մի հոգու համար, եթե նույնիսկ ես այստեղ եկած լինեմ, բոլորիդ համար իմ խոսքը սովորական հասանելի լինի, բայց այդտեղ մեկը կա, որ նա լավ չի պատկերացնում ու իմ խոսքը իրան կպչում է, նշանակում է ես իմ միսիան ավարտել եմ։ Ամեն։ Ուրեմն սիրելիս, մեզ համար առաջնայինը Տիրոջ կամքն է եւ ոչ թե ինչ որ մարդկային մտածելակերպով ինչ որ բաներ հասել։ Տեսեք, տարբեր խոսքեր խոսեցինք, տարբեր անկողինների մասին, նախազգուշացնում է, իսկ գիտեք ինչքան էս վերջերս նմանատիպ փորձությունը շատերի կյանքը ընտանիքները քանդեց, շատ ընտրյալ քրիստոնյաների, որովհետև իրանք իրանց անձերին ուշադրություն չեն դարձնում։ Հիշում եք Սամսոնին։ Սամսոնը նույնպես ուներ Տիրոջից ծառայություն, բայց նա չարեց այնպես, ինչպես որ Տերը նրան կանչել էր։ Ու նրան հենց գայթակղեց այն, ինչը որ ես այսօր խոսեցի։ Բերեց նրան, որ ինքը կուրացավ։ Բերեց նրան, որ այլևս իր ձեռքերում այդ զորությունը չկար, որովհետև իր զորությունը մազերի մեջ արդեն կտրվել էր։ Դալիլան խաբել էր նրան եւ կարողացել էր հասկանալ, թե իրանից որտեղից է դուրս գալ այդ ուժը, կարողությունը, որը որ բոլոր փղշտացիները հազարավոր գալիս են եւ նա մի էշի ծնոտով հազարավոր մարդկանց էր ջախջախում։ Բայց տեսեք, ամենահզոր մարդը, երբ որ իր անձի նկատմամբ ուշադիր չվերաբերվեց, այն շնորհքը, որ կար Աստծուց տրված, ինքը օգտագործեց շռայլաբար ու անտարբերություն ցուցաբերեց, հայտնվեց այդ իրավիճակում։ Ես չեմ ուզում յուրաքանչյուրիս կյանքում այս օրինակները բերեն սրանց, որը որ վատ ավարտ է ունենում։ Ամեն։ Ուրեմն մենք պիտի հետևություն անենք, դարձյալ հետևություն պիտի անենք, գնանք առաջ։ Առաջի Թեսաղոնիկեցիս 5-րդ գլխի 6-ից 11-րդ համարներ եմ կարդում։ Ուստի ուրիշների պես չքնենք, այլ արթուն եւ զգաստ լինենք, որովհետեւ ովքեր քնում են, գիշերն են քնում, ովքեր հարբում են, գիշերն են հարբում, իսկ մենք ցերեկվանը լինելով արթուն լինենք, հավատի եւ սիրո զրահ եւ փրկության հույսի սաղավարտը հակած, որովհետև Աստված մեզ բարկության համար չի նախասահմանել, այլ փրկություն ստանալու համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, որ մեզ համար մեռավ, որպեսզի արթուն լինենք, թե քնած նրա հետ ապրենք, դրա համար միմյանց քաջալերեցեք եւ ամրապնդեք, ինչպես որ արդեն անում եք։ Ուրեմն սիրելիներս, պետք է որ մեկս մյուսիս քաջալերենք, ոգևորենք։ Եթե դու հայտնվել ես ինչ-որ խնդիրների, խնդիրների մեջ, ոչինչ, դու դեռ մարմնի մեջ ես։ Եթե քո դիմաց արդեն կանգնել են հրեշտակներ, ուրեմն դու արդեն քո ընտրությունը արդեն կատարել ես։ Քեզ մնում է միայն դատաստան, բայց այսօր ես ու դու ընտրություն ունենք անելու։ Գիտես, այսօր ես մի աստիճան ավելին եմ ուզում բարձրանամ։ Յուրաքանչյուր ծառայող, եթե չի ուզում դառնա գեներալ, նրա ծառայությունը գիտեք ինչի է նման։ Մի տեսակ անհետաքրքրության։ Գիտես, տենց քրիստոնյաներ կան, դե գնանք եկեղեցի, ասեմ, իրանք միշտ գալիս են, բայց իրանց կյանքում բան չի փոխվում։ Ես այդ տիպից մարդկանց գիտեք ինչ եմ ասում։ Այս մարդիկ ծնվել են Նոյից ու Աբրահամից առաջ։
Մեր եկեղեցում մի քանի մարդիկ կան, որ այդ օրինակները բերում եմ, ասում եմ, գիտեք ինքը Աբրահամի ծնունդի ժամանակ կողքին նայել է, ինքն էր այն ազատողներից մեկի կողքը։ Այսինքն այնքան հին են, բայց իրանց կյանքում բան չի փոխում։ Սիրելիս, ես սրա մասին եմ ուզում, որ եկեղեցի գալով մենք պիտի ամեն րոպե, ամեն վայրկյան փոխվենք։ Խոսքը պիտի մեզ համար ռեմա դառնա, հայտնություն դառնա, փոխի մեր անձը, մեր էությունը, մի աստիճան բարձրացնի եւ ոչ թե իջեցնի։ Ամեն։ Ասում եմ ժամերին ու ժամանակներին նայելով դուք ուսուցիչներ, վարդապետներ պիտի լինեք, բայց տակավին կաթի կարոտեք։ Պողոս առաքյալը Կորինթոսի եկեղեցում ուղերձ է ուղարկում, որ այդ եկեղեցին ուներ բավականին ընթացք, ուներ ճանապարհ անցած, բայց մի տեսակ Պողոսը գալիս է ու հասկանում, որ այս մարդկանց մոտ ընդամենը իմ տված փոխանցած այն զորությունն է ապարդյուն անցե, ոնց որ մի անհետաքրքիր, գիտես, ոնց քո կյանքին ես վերաբերում, նենց էլ Աստծո խոսքին ես վերաբերվում։ Դրա համար մեղքը իրավունք չունի քո կյանքում թագավորելու։ Ուրեմն նշանակում է, եթե մեղքը քո կյանքում թագավորում է, Աստծո հետ քո հարաբերությունները կորել են։ Մի արդարացի, ավելի լավ ասես, Տեր, ես ընդունում եմ իմ սխալը, ես կապաշխարեմ։ Գիտես, երկու եղբայրներ կային, որ մեկը իր ունեցվածքը տարավ վատնեց, անառակ որդու պատմությունը, բայց ասում է հիշեց, նա իր հորտունը եւ եկավ։ Ասեց հայր, ներողություն եմ խնդրում իմ ամեն մի սխալի համար, որ ես արեցի։ Հայրը ասում է, ընդհանրապես մեր հայրը սիրող ու ներող Աստված է։ Նրան դրեց մատին մատանի, հագցրեց նոր պատմուճան եւ սկսեց ինչ անել, եզները մորթել եւ խնջույք կազմակերպել։ Այն մյուսը եկավ, դեռ հերվում տեսավ այդ քեֆի ձենը, ուրախության, ասեց ծառաներից մեկին, ես ինչա կատարում, ասեց քո եղբայրն է հայտնվե։ Եվ իրա մոտ գիտես ինչ առաջացավ, նախանց, այսքան ժամանակ ես ծառայում եմ իմ ընկերների համար, սա այս խոսակցությունը հոր հետ տեղի ունեցավ, ինչի իմ ընկերների համար մի հատ նույնիսկ ուլ չտվեցիր մորթեն գնանք խնջույք անենք, գիտես հայրն ինչ ասեց, ինչ ունեմ, քոնն էր, ով է մեղավոր, որ դու ծառայի պես ես եկել, Հիսուսն ասում է, ես ձեզ ծառայության հոգին չտվեցի, որդեգրության, որովհետև ծառան չգիտի, թե հայրը ինչ է մտածում, միայն գիտի որդին, իսկ այսօր ես ու դու գիտենք, որ այս աշխարհի համար վերջի օրերն է, ուրեմն ինչ պիտի անենք, շարունակենք էլի նույն հին անցյալով, ոչ սիրելիս, այսօր մեր մոտ ինչ-որ բան փոխենք, Այդ փոխելով դու կփոխես եւ քեզ, եւ քո շրջապատը, եւ քո ընտանիքը, եւ քո բարեկամներին, դու կլինես քո գերդաստանի առաքյալը, դրանից մեծ կոչում, գնաս երկին գիտես ինչքան մարդիկ են ասելու, որ դու չլիներ, ինձ ավետարան չքարոզեր, ես դժոխք էի ընկնելու, Գիտես հազարավոր մարդիկ են գալու քեզանից շնորհակալություն հայտնեն, որ դու նրանց ավետարանել ես, խոսացել ես Տիրոջ խոսքը, չես ամաչել, համարձակ խոսացել ես, այլ ոչ թե ծառայի պես, որ չգիտի Տերը թե ինչ է մտածում, սիրելիս, մենք ունենք Աստծո որդեգրության հոգին, որը որ իրականում Տերը խոսում է նրանց հետ, ովքեր որ իրանք համարում են իրանց Աստծո որդիներ։ Հռոմեացի 8:14-ում ասում է, նրանք են Աստծո որդիկ, ովքեր հոգիով կգնան։ Այսինքն հոգին ամեն բան հայտնում, այսինքն Աստված հոգի է, մենք գիտենք, որ Աստված հոգի է։ Եվ այդ հոգին մեզ հայտնում է, եւ մենք իմանում ենք։ Քեզ թվում է այսքան ինֆորմացիան մենք որտեղից գիտենք, որովհետև նրա հետ մտերմություն կա, նրա հետ անցած ճանապարհ կա, օրեցօր մեր կյանքը սկսում ենք վերանայել, փոփոխել, որպեսզի մենք չկանգնենք մերկության մեջ, ամոթի, ու հենց այդ քո ասած սարսափի ու սպասումների համար, որ երբեք չհանդիպենք դրան,
այլ որ մենք պիտի մեզ ամեն օր նորոգենք, վերակառուցենք ու հասցնենք մեզ ամենալավագույնը նրան, որ Հիսուսը երբ որ գասի բարի հավատարիմ ծառա։ Ամեն։ Մի քանի տեղ եւ ես կավարտեմ սիրելիներս։ Առաջի Պետրոս 4-րդ գլխի 8-ից 10 ասում է. ամեն ինչից առաջ միմյանց նկատմամբ ջերմ սեր ունեցեք, որովհետև սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Միմյանց նկատմամբ հյուրասեր եղեք, առանց տրտնջալու։ Էլի սա եկավ։ Մի քանի տարի առաջ մեծ ավտոբուսով գալիս էինք Ռուսաստան։ Նենց էր, որ այդ ավտոբուսը ում հայաթում ասես կայնում էր։ Ու մի հատ կին կար անընդհատ խոսում էր։ Ու այս վարորդն ասեց. «Էդ խի ես շտապում այկնիկ»։ Ասեց դե ոնց շտապեմ, ես համարյա արդեն մի սուտ կայա մենք գալիս ենք, դու տարբեր հայաթներով ես գնում, ասեց, որ գնաս հասնես քո հարազատներին, հարազատները ասելու են էլի սա եկավ։ Դա մարդու էություն է իրականում, բայց սրա մասին չի սիրելիներս, իրար սիրով։ Այսօր կան քրիստոնյաներ, հենց եղբայրը եղբորը կամ քույրը եղբորը տեսնում է, ճանապարհը փոխում է։ Մտածել ես սրա մասին, սա էլ է սխալ։ Դու ամեն անգամ տեսնելուց դու պիտի հիանաս, հպարտանաս, որ քո եղբորն ես տեսե, քո ծառայակցին ես տեսե, քո եկեղեցու անդամին ես տեսե։ Ասում եմ, քո երեսդ մի ծածկիր, մի փախցնիր, քո նման մարդ ունեցող, քո նման պատկեր ունեցող մարդուց։ Առավել ևս սիրելիներս, մենք իրոք սիրո մեջ լինենք դրսևորված, հյուրասիրության մեջ։ Սերը ասում է բազում մեղքեր ներում է։ Գիտես 3 թոռ ունեմ։ 3-ը մեկը մյուսից անկարգ։ Չգիտեմ ինձ տենց է բախտ վիճակվել, բայց Փառք Աստծո, որ իրանք կան, ինձ չի խանգարում դա։ 3-ով գան միտեղ, այդտեղ մի մեծ ավերածություն ու գլխավորը գիտեք որն է, որ աղջիկ թոռս է այդ ամեն ինչի ղեկավարը։ Բայց գիտես ծնողի մեծերի սերը այնքան շատ է, անկախ նրանից ինքը ինչ անում է, դու սիրով ես վերաբերվում։ Հենց Աստծո խոսքն էլ ասում, սերը բազում վատ իրավիճակներ ծածկում է։ Եթե դու լցված ես Աստծո սիրով մարդ ես, այդ տեսակ ես, նույնիսկ այն վատ բանը, որ քո հանդեպ անում են, դու ասում ես, դե ոչինչ, հիմա որ հասկանար կաներ, ոնց որ մենք երեխեքին ենք ասում։ Ամեն։ Ուրեմն սիրելիներս մի դատիր, մի դատապարտիր, մի չարախոսիր քրոջից այդ եղբորից այդ այն վարորդի պես էլեդ եկավ ու դառնում ենք ինչ-որ մեկի աչքի փուշը, բայց քավլիցի։ Բայց դուք եք մեղավոր, ես ինձ ստեղ լավ եմ զգում։ Փառք Աստծո, գիտես, ես իմ տանն եմ։ Ու շնորհակալ եմ Աստծուց, որ իրականում ես հրաշալի հովներ ունեմ։ Գոռանան, որ իմ կյանքում մեծ ներդրում են ունեցել։ Ու ճանաչեցրել են տվել ավելի խորը բաների մեջ։ Ու ես հիմա դա վայելում եմ։ Ու այսօր դու այդ երջանիկներից մեկը դու ես, որ հիմա նստած ես այստեղ։ Ինչ կա քո կողքը, ինչի մեջ ես։ Մի հատ բարձրացրու գլուխդ երկինք ասա, շնորհակալ եմ ամեն ինչի համար, ամեն բանի համար գոհացեք սիրելիներս։ Լավ թոռի համար էլ, քանդող թոռների համար էլ, վերակառուցող թոռների համար էլ։ Եվ քո կողքից վշտահարող եղբոր կամ քույրիկի համար էլ։ Գիտես, Հոյվ Արտուրը մի հատ լավ բան ասում է, երբ որ քեզ անընդհատ զանգում են, դու ուրեմն երջանիկ ես։ Երբ որ այլևս քեզ չեն զանգում, այսինքն քեզ էլ հիշող չկա, դու կանգնած ես մի իրականության առաջ, որ քեզ ոչ ոք չի էլ հիշում։
Բայց եթե քեզ նույնիսկ զանգում են ու այդ զանգերը քեզ նյարդայնացնում է, դրա մեջ էլ եմ ասում, փառք տուր Աստծուն։ Փառք տուր Աստծուն, դրանից թանկ, քաղցր բան չկա։ Հալելույա, փառք Տիրոջը։ Հալելույա, նարժանի է։ Առաջի Թեսաղոնիկեցիս 5-րդ գլխի 2-3 համարը, որովհետև դուք ինքներդ հաստատ գիտեք, որ Տիրոջ օրը գալու է, ինչպես գողը գիշերով, երբ ասեն, թե խաղաղություն կամ ապահովություն է, այն ժամանակ նրանց վրա կործանումը հանկարծակի կհասնի, ինչպես երկունքը հղի կնոջ վրա, ու նրանք չեն ազատվելու։ Տիրոջ խոսքն ասում է, գողի պես է գալու։ Մի ուրիշ համարում ասում է, եթե գողը իմանար, տանտերը իմանար, գողը որ ժամին է գալու, տունը թալանելու, բնականաբար կկանչեր իրավապահ մարմիններին, տան տարբեր անկյուններում վերահսկողություն կդներ, երբ որ գողը գար, կհայտնվեր ծուղակի մեջ, բայց գողը գիտեք երբ է գալիս, երբ որ դու նրան չես սպասում։ Հիսուսը նմանեցնում է այդ իրավիճակը իրան, որ գալու եմ այն ժամանակ, երբ դու չէիր սպասում։ Ու դա մի վայրկյան է տեղի ունենալու, սիրելիներս։ Այդ ապահովությունը խոսում է վերջի օրերի մասին, բայց ես գիտեմ ամենալավագույն այդ ուսուցումը հովիվ գոռը տվել է ձեզ։ Դրա մասին չեմ խոսալու։ Պարզապես իմ ուղերձն է այսօր մտափոխվենք մեր անձերի շուրջը։ Այս մարմինը, որ Աստված ստեղծել է, գիտես, որ դա անարգանքի համար չի ստեղծվել, դա պատվի համար է ստեղծվել։ Խոսքն ասում է, կա պատվի անոթներ, կա անարգանքի անոթներ, բայց ես ու դու պատվի համար ենք ստեղծված։ Ուրեմն, մատը տիրա սա, այս անոթը Տիրոջ համար է։ Ամեն։ Գնահատիր դա։ Երկրորդ Պետրոս 3-րդ գլխի 10-ից 18-ը։ Նույնպես ասում է, բայց Տիրոջ օրը գողի պես պիտի գա, այն ժամանակ երկինքը շառաչյունով պիտի անցնի, իսկ երկնային մարմինները հրով կիզված պիտի քանդվեն, եւ երկիրն ու նրա վրա եղած գործերն էլ պիտի այրվեն։ Այսինքն ինչ որ ստեղծել ենք սիրելիներս, դա մի օր այրվելու է։ Ուրեմն մենք պիտի ներդրում անենք այն բաների վրա, որը որ երբեք չի այրվում։ Ամեն։ Քանզի որ այս ամենը պիտի քանդվի, դուք սուրբ եւ աստվածապաշտ վարքի մեջ ինչպիսին պիտի լինեք, սպասելով եւ ջանալով հասնել Տիրոջ գալստյան օրվան, երբ երկինքը կրակով բռնված պիտի քանդվի եւ երկնային մարմինները հրկիզելով պիտի լուծվեն, այսինքն իրանք կարելի ասած sense ձուլված բանի պես թափվելու են։ Տեսել եք ոսկին կամ ինչ որ մի դետալ, որ մեծ հազարավոր ջերմաստիճանի պես լուծվում են, այդպես է լինելու այս աշխարհի վերջը, բայց մենք նրա խոստման համաձայն նոր երկինք ու նոր երկիր ենք սպասում, որ նրանց մեջ արդարությունն է բնակվում, դրա համար սիրելիներ, սրտանց սպասելով ջանացեք, որ նա ձեզ գտնի անբիծ ու անարատ, խաղաղության մեջ, եւ մեր Տիրոջ համբերությունը փրկություն համարեցեք, ինչպես մեր սիրելի եղբայր Պողոսն էլ իրեն տրված իմաստությամբ գրեց ձեզ, եւ ինչպես իր բոլոր նամակներում խոսում է այս բաների մասին, դրանցում մի քանի դժվարիմաց բաներ կան, որ անուսներ, այսինքն ուսմունքներ չունեցող մարդիկ ու թույլերը շեղում են մեկը մյուսի գրքերի պես իրենց հոգիները կորստյան մատնելով, ուրեմն դուք սիրելիներ նախապես իմանալով զգուշ եղեք, որպեսզի անօրենների մոլորությամբ հափշտակելով ձեր հաստատուն վիճակից
ընկնենք, աճեք մեր Տեր Հիսուս Փրկչի Հիսուս Քրիստոսի շնորհով եւ գիտությամբ նրան փառք այժմ մինչև եւ հավիտյանս ամեն։ Գիտես խոսքը ասում է որ Տիմոթեոսին ուղղած նամակում ասում է վերջի ժամանակներում մարդիկ կլինեն։ Գիտես որ անուսում կլինեն, այսինքն իրանց շնչից սովորած ու այսօր մենք գիտենք այդպիսիները կան։ Ու շատ անգամ մեր եկեղեցիները նստած են այդպիսի քարոզների վրա։ Ու մի քանի ժամանակ հետո գալիս են, երբ որ շփվում ես, տեսնում ես այս մարդը իր տեսքը կորցրել է, որովհետև վարակվել է ինչ որ մի հատ վարակիչ չակերտավոր ասված ջրից ու հիմարություններ է խոսում։ Պողոսը հենց դրա մասին ասում, վերջի ժամանակներում դրանց հոսքը շատ են լինելու։ Մարդկանց դու լավն ես, եթե ապաշխարել ես բավականա, գնա ինչ ուզում ես արա, մեկ Աստված ներում է, դու դրան հավատում ես, մի հավատա, ես քեզ հաստատ եմ ասում, դա խաբեություն է, դա մոլորություն է, որ եկեղեցիներում գալիս են ու նման ուսմունքներ են բերում։ Եվ մենք հակառակ ենք կայնում սատանայի բոլոր զորությունների վրա, ինչ որ գալիս է շնչից, մարդուց, մարմնավորից, եւ Տիրոջ զորությունն է իջնում այդ ժամանակ ու մենք տեսնում ենք, որ այն արդյունքը, որ մենք պայքարել ենք, հասցրել ենք, դա ուղղակի անտեղի չի ելել, իր արդյունքը տվել է։ Ինչպես հողագործը մի ժամանակ կա, որ ինքը ցեխի տլի ամեն այդ դժվարությունների հետ կռիվ է տալիս, բայց գալիս է մի ժամանակ վերջում բերքը հավաքելու ժամանակ ինքը էլ են վատ օրերը չի հիշում։ Ուրեմն սիրելիներս, նայ թե ինչ ես լսում, ում ես լսում, փառք Աստծո, որ այսօր ամբողջ Հայաստանը մեր հովիվներին են լսում, ինքը ամբողջ ազգի վրա է խոսում, մենք այն երջանիկ մարդկանցից ենք, որ ունենք մեր հետ քայլող, ես գովաշ չեմ անում, ես գիտեմ շատ հովիվներ կան այդպես, բայց մեր տարածքի մեջ եմ ես ուզում մենք հասկանանք, ինչ եք փնտրում այդ ինտերնետների մեջ, լավ մի հատ սրան լսեմ, մի հատ նրան լսեմ, ու մեկ էլ տեսնում ես եկավ, չգիտես, դեգեներացված տեսքով հոգևոր առումով, ասում ես ինչ որ բան է այս մարդու մոտ փոխվել ու հասկանում ես, իհարկե մի երկու բառ խոսալուց հետո տեսնում ես, որ ինչ է կատարվել, շեղվել է։ Ուրեմն հեռու մնանք սիրելիներս նման բաներից, այսօր իրականում միգուցե 5 րոպեն, 10 րոպեն մեզ համար դաժանագին վճռորոշ լինի մեզ համար, դրա համար խուսափենք նման քարոզիչներից, որոնք որ մեզ լավ բան չեն տալիս։ Եվ այսօր իմ կոչն է, որպեսզի ես եւ դու հնազանդվենք Տիրոջը։ Արագ անցնեմ երկու տեղեր։ Հայտնության գիրքը 3:3 Արդ հիշիր թե ինչպես խոսք ընդունեցիր, հիշում ես ինչպես ես խոսք ընդունել եւ լսել, պահիր այն։ Հիմա ասում եմ պահիր այն ու ապաշխարի, իսկ եթե արտուն չլինես, ես ինչպես գող կգամ եւ չես էլ իմանա թե որ ժամում կգամ քեզ մոտ։ Արդ հիշիր, հիշում ես երբ ես ընդունել, ուրեմն դրա մեջ մնա սիրելիս, Հայտնություն 16:15, ահա գալիս եմ, եւ ինչպես գողը, երանի նրան, ով արթուն է, եւ պահում է իր զգեստները, որ մեր ման չգա, ու նրա ամոթանքը չտեսնի։ Այսինքն ամեն բան ջրի երես է դուրս գալու, քո ավետարանածը, քո լսածը եւ քո կյանքի մեջ այն դրսևորումները, որովհետեւ Հիսուսը գիտեք ինչ ասեց։ Հիշում եք այնտեղ որ ասեց բարի ծառային, բարի հավատարիմ ծառա, որովհետեւ նա ինչ տեսել էր իր Տիրոջից, ինքը նույն բանն էր անում։ Եկեք ուրեմն սիրելիներս անենք այն բարությունը, անենք այն Աստվածահաճո գործը, ինչը որ Աստված մեծ տեղ է տալիս, որ գա ինչ որ մի բանի մեջ զբաղված լինի, ասի,
Հələ տեսեք, էլ իմ զավակը ինչ անում։ Այն ինչ որ ես էի անում մի ժամանակ, հիմա էլ ինքն անում։ Ուրախանում ես, չէ՞ որ քո երեխան քեզ է նմանվում։ Բա ինչքան առավել Աստված ուրախանում է, երբ որ մենք նրան ենք նմանվում։ Հալելույա։ Հայտնություն 12:11 Եվ նրանք հաղթեցին նրան գարանարյունով։ Մենք հաղթում ենք գարանարյունով ու իրենց վկայության խոսքով եւ իրենց կյանքը չսիրեցին միջև մահ։ Մի խնամ տարեք այդ մարմինը դեպի ցանկությունը։ Հալելույա։ Եկեք կանգնենք աղոթքի։ Ես ուզում եմ միջև նրանք ովքեր որ առաջի անգամ են եկեղեցում, կան մարդիկ որ առաջի անգամ են, խնդրում եմ ձեռքդ շարժիր։ Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի։ Մենք կվերցնենք մի կարճ աղոթք, դրանից հետո խնդրում եմ բոլորդ եկեք առաջ, նրանք ովքեր որ այսպիսի եկեղեցում առաջի անգամ են։ Ամեն։ Հալելույա, եկեք փակենք մեր աչքերը, սիրելիս, այսօրվա խոսքը քեզ ինչ տվեց։ Այսօր որոշում ես փակես դռները ու գնաս, թե փակում ես ու մնաս ու ապաշխարես։ Ուրեմն նայ քո սրտին։ Աստված այս անոթը անարգանքի համար չի ստեղծել, պատվի անոթ է ստեղծել։ Ուրեմն դարձրու պատվի անոթ, ոչ թե օտարախառն անկողիններում, գիշերները տարբեր տեղերում։ Եկեք փակենք աղոթենք, սիրելի Հայր, ասենք, խնդրում ենք քո կյանքի զորությունը գա մեր վրա։ Փակիր աչքերդ ու աղոթիր, դու գիտես ինչ աղոթես, սիրելիս։ Երկնային Տեր, փառավորում ենք քեզ, Տեր։ Շնորհակալ ենք այս մարդկանց համար, որ իրականում մարդիկ իրանց սրտերը բերում են քո առջև, անկախ թե ինչ կրիտիկական իրավիճակի մեջ են հայտնվել։ Ես գիտեմ Սուրբ Հոգի, դու ես, որ կարող ես մեզ դժվարություններից հանել։ Դու ես, որ մենք ամենավերջի հնարավորություններից ազատողը, Տեր։ Խոսք ասում է, նա է հոգնածին ուշ տվողը և կարողություն չունեցողին շատ զորություն հասցնող Աստվածը։ Հայր, ամեն բան գիտես, մեր անձերը, մեր որոշումները բերում են քո առջև, խնդրում ենք օրհնիր Տեր մեզ, հանիր այն ինչը, որ քեզանից քեզ հաճելի չի, հեռացրու կտրիր մեզանից այն ինչ, որ պիտանի չի մեզ, ու բժշկիր մեզ ու մեր անձերը, ու վերցրու ամեն խնդիրներ ու պրոբլեմներ, ու փառավորվիր մեր կյանքում, Հիսուսի անունով, ամեն, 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 Երեմիայի մարգարեության մեջ Տերը գիտեք ինչ ասում է, իմ ժողովուրդը, անում այն ինչ, որ ինձ հաճելի չի, գործում այն ինչ ինձ զզվելի էր, մի տեսակ ոնց որ ընկած լինեն իրանք Աստծո հետևից, ոչ թե Աստված իրանց հետևից, այլ իրանք են ընկե Աստծո հետևից, անում են մի բան, որը որ Աստծուն դուր չէր գալիս, սիրելիս, մենք ամեն վայրկյան մտածելու բան ունենք, համաձայն ես, եթե դու համաձայն ես, փառք Աստծո այս աղոթքի համար, Տերը լսեց, Տերը պատասխանելույա, Տերը պատասխանող Աստված է, փառք իրան, սիրելի եկեղեցի, նրանք ովքեր, որ առաջի անգամ են, խնդրում եմ համարձակ, առաջ եկեք, մենք իրար հետ լավ ժամանակ ենք ունենալու, Տերը օրհնի ձեզ, եկեք, համարձակ եկեք,
Հալելույա, փառք Տիրոջը ձեր որոշման համար։ Աստված օրհնի ձեզ։ Ես կիջնեմ բեմից։ Բարև ձեզ։ Շատ հաճելի է։ Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի, Աստված օրհնի, Աստված օրհնի, Աստված օրհնի, Աստված օրհնի ապերես։ Տերը օրհնի ձեզ։ Будь благословен։ Վայ ուրախ եմ, դեմքդ ռուսի նման էր, Տերը օրհնի, փառք Աստծո։ Ուրեմն սիրելի եկեղեցի, մենք այսպիսի ավանդույթ ունենք։ Գիտեք, ասեմ, առաջի անգամ որ ես եկեղեցի եկա, ու այս աղոթքը ինձ ասեցին անես։ Սա աշխարհության աղոթք էր։ Դրանից հետո գիտեք իմ հետ ինչ էր կատարվում։ Ես այսօր մեր ծառայողներից մեկին պատմում եմ, ասում եմ, երբ որ ես ապաշխարության աղոթք արեցի, ինձ թվում էր, թե ես ամեն անգամ sense ժպտալով ման եմ գալու, մարդիկ դա տեսնում են։ Բայց գնում էի հայլու առաջ կանգնում, տեսնում էի, չէ, իմ դեմքը նորմալ է, բայց դերսից մի բան կոտրվել էր, ուրախություն էր եկել։ Այսօր քո կյանքում ուրախություն է բերում Աստված։ Գիտես, այսօր քո կյանքը փոխվելու է, այս աղոթքից հետո։ Նենց որ Աստված օրհնի քեզ քո որոշման համար։ Մտածում ես ինչ որ մեկը ստիպողա բարա բերե, ասելա գնանք ասում են մի հատ ալավերդուց հով եկեք հարոզ, լա գնամ տենամով է։ Սիրելիս, դու պատահական չես այստեղ, բոլորդ, Աստված օրհնի ձեզ, դուք պատահական չեք այստեղ, Աստվածա ձեզ բերել, ուրեմն եկեք փակենք մեր աչքերը, Դալիճի օգնությամբ կրկնենք այս խոսքերը, համաձայնեք, սա լինում է միայն ձեր համաձայնությունով, եկեք փակենք ու ասենք, Հայր երկնային, մենք գալիս ենք քո առաջ, քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, Հար ես ընդունում եմ իմ մեղքը, որ ես մեղավոր եմ, որ ես մեղք եմ գործել, միջև հիմա չիմանալով, բայց ես գիտեմ, որ քո որդի Հիսուս Քրիստոսը մահացավ, հարություն առավ, հենց իմ մեղքերի համար, իմ որոշումն այսօր, երկնքի ու տիեզերքի առաջ, խոստով անել, որ ներիր ինձ, մաքրիր ինձ, բժշկիր ինձ, ամեն մեղքերից և քո արքայության մեջ ընդունիր, Հիսուս Քրիստոսի անունով, Հայր և Որդի և Սուրբ Հոգի, մկրտիր ինձ Սուրբ Հոգով և առաջնորդին ողջ կյանքի ընթացքը, ամեն, Աստված օրհնի սիրելիներս, Միջև վերջի աղոթքը, որ կանենք, մեր ծառայողները կանգնած են, նայեք, մենք լավ ժամանակ ենք ունենալու, նենց որ իրանք ձեզ նվերներ ունեն փոխանցելու, հարցեր կունենաք, կարող եք ուղղել, այդ հարցերի պատասխանները կլինեն, բայց եկեք սիրելի եկեղեցի, ձեռքերդ պարզենք այս մարդկանց համար, որպեսզի այն ինչ որ Տերը տվել է հաստատուն մնա, որովհետև սատանան քնած չի, նա գիշեր ու ցերեկ մանա գալի թե ում կուլ տա, գողանա, բայց այս են մարդիկ են ովքեր որ ճեղքում են արել, եկել են Տիրոջ համար, եկել են Տիրոջ սրահները և նրանց կյանքը պիտի լինի ապահովված, ամեն, ուրեմն ձեռքդ պարզիր ու հռչակիր իրանց կյանքի վրա ազատագրում, Հայր Հիսուսի անունով, ես խնդրում եմ Տեր ջան, աղոթում եմ, որ քո Սուրբ Հոգու զորությունը այս մարդկանց վրա, այս մարդկանց կյանքերի վրա Տեր իմ Աստված, թող քանդվեն ամեն անեծք, կախարդություն, սխալ խոսք, ժառանգական անեծք, թող այն ինչ որ սատանան ծրագիր ուներ իրանց կյանքի համար, թող Տիրոջ զորությունն ու փառքը գործի իրանց վրա, իրանց կյանքի վրա, իրանց ընթացքի վրա, եւ մենք խոսք ենք ազատագրում Հիսուս Քրիստոսի Սուրբ Հոգու զորությունը լինի ամեն մեկի վրա եւ թող չարը սատանան հեռու լինի իրանց կյանքից եւ իրանց կյանքերը պահված լինեն քո սուրբ ներկայության մեջ եւ քո կյանքով լինեն լցված Հիսուսի զորավոր անունով քո պաշտպանությունը գա քո կյանքը իշտի ամեն մեկի վրա ու փառավորվի քո անունը ամեն Աստված օրհնի կարող եք գնալ
վերցնել Աստված օրհնի, կարող եք Տերը օրհնի ձեզ։ Փառք Տիրոջը, սիրելի եկեղեցի։ Հալելույա։ Զորա մեր Տերը։ Զորավորա մեր Տերը։ Հիմա ձենս բացվել է, հիմա որ բացվել է, ինչ։ Այն ժամանակ դիլոր չխանգարել, բայց մեկա Տերը ես գիտեմ, խոսած այն ակաշներուն ում որ պետք էր։ Տերը օրհնի քեզ, Տերը պահպանի քեզ, Տերը լուսավոր իր երեսը քեզ վրա եւ խաղաղություն տա, եւ Սուրբ Հոգու միությունը, եւ Սուրբ Հոգու խաղաղությունը միշտ առաջնորդի։ Հավիտյանս ամեն։ Աստված օրհնի։